Երբ տեսա իրան, ոնց որ քնած լիներ։ Դաժե ես շոշափել եմ ձեռքերը, ոտքերը, սաղ ամբողջ սաղ տեղում էի։ Ու ես ընդամենը իր ականջին շշնջացի, որ հանգիստ եղի, երեխեքը լավ են, ու իրան թողեցի հիվանդանոցում ու դուրս եկա ես տեղից։ Ավելի շուտ ինձ համոզեցին, որ դուրս գամ։ Ես հետ եկա նկուղ, արդեն հանդարտվել էր ամեն ինչ։ Ու ով որ ինձնից հարցնում են, ասում եմ՝ լավ ա, ինքը վիրավոր է, բայց լավ ա։ Մտածում էի, որ արդեն էդ ուղղաթիռներով կգան, վсё, փրկված ենք, կգնանք Հայաստան։ Հետո 2 ժամից հետո արդեն երեխեքին վերցրել, պիտի նկուղից արդեն տուն գնայինք։ Բակում, որ արդեն տեսավ մայրս նստած ու հարևանները իրա մոտ նստած, արդեն ամեն ինչ հասկացա։ Հայաստանը զոհվեց հանուն Արցախի։ Ցավոք, իրականում տենց չի։ Արցախը զոհվեց հանուն Հայաստանի։